44 Armenian Expedition. Համար որ երրորդն է, բայց շատ ընդդիր կինոյ եմ էսի սպասում, անցանք և ևս լիքը տեղեր կանցնելու։ Ես ինչ ներքևս ուտի ռազորուտան։ Արբուտում երևեք չէ ենք կենում կյանը աշտ։
Karşıma kes hangi durağı, bir dörtgen çek durağı. İlle o ki. Bas. Kapımın önündeyim. Borçtan. Ինչքան բան։ Ակի, ցենց էստեից։ Էս տակի ծխմի միջը վերջ։ Դավայ։ Այ մալաջես։ Մի գողջի, մի գողջի, գաստու։ Stays
Գործ անգամ 4 Արմենյան Expedition-ը կրկին մեկնարկել է իր երթական արշավը հոկտեմբեր ամսվա վերջին, 29-ից 31-ը, եկել ենք Մարտսկյուղ, ստարտը տված է արդեն, մի քիչ ճանապարհ անցել ենք, շատ դժվար ճանապարհ է ու առաջինը անծանոթ ճանապարհ է, ասել ենք մի քիչ բաց տեղ արդեն կողնորոշվենք, տեսնենք ինչ է լինելու, ցեխ է, դժվար է, մի քիչ ահավոր է, ինքներդ տեսեք ինչա կատարվում. Lava.
շատ լավ է, շատ լավ է, այսինքն կինո չգիտեմ համար որ երրորդն է, բայց շատ ընդդիմ կինո է մեզի սպասում, անցանք եւ եւս լիքը տեղեր կառուցել։ Ինչ կասկա, ազիզ, ինչ ասա։ Ինչ ազիզ, դե ֆրֆրում ենք, էլի։ Ինչ մարա, ինչ է, ինչ կանելու ասա։ Ինչ է։ Ազիզ, եկել ենք մի հատ ավտո կաստ, ուզում ենք անենք, չի ուզում փողտա։ Ինչքան եք ուզում, ազիզ։ Ա մի քիչ էս մեկը, էս մի էվակուատորը թանգա, ուզում ես քսել խոս տեխնիկան որ կա, է։ Ինչի թանգա, ուզում ենք մատուրի սեփոս տեխնիկա բերեմ։ Արգելի ասա դրանք, ասեք ինչ պրոբլեմների մեջ եք։ Երևանը մենք ոչ մի պրոբլեմներ չունենք։ Ինչով եք զբաղված, չեն կարմար։ Այժմ մենք հենց հիմա ծխելով բարձանում ենք դեպի խնդրը, այսինքն հայերեն խնդիրը։ Բարձանանք։ Ասում են դավո խնդիր ունի, ինչ էր կոչում, վիշապ, վիշապի վարորդը։ Վիշապաձորի վարորդը։ Վիշապի վարորդը խնդիր ունի, գնում ենք փորձենք ինչով օգնենք։ Ամիջան կներեք երկու բառելի ապե, դուք ձեր ավտոն չեք կարող խվացեք, որ ուրիշին եք տալիս։ Բայց եկավ ասեցի շի մեքենայից։ Շուշուտ։ Ես իշա։ Իքտեն հանեց էս փոստերից։ Հասել ենք Նոյեմբերյանի ու Իջևանի սահմանում գտնվող Թթուջերի մոտ, որը որ հասանելի է բոլորին, բայց պետքա ունենաս մի քիչ պատրաստված մեքենա, որ հասնես տեղ։ Շատ ընտիր ջուր է, ինչ որ հետաքրքիր համով թթու գազ ոնց որ լինի մեջը։ Հիմա ստեղ եկել ենք, ջրից ենք փորձում ու շարունակելու ենք արդեն դեպի ճամբար մոտ 1-1.5 կիլոմետր, որտեղ որ պետքա հաց ուտենք, կրակվառենք, մի քիչ տաքանանք ու գնանք քնելու արդեն։ Ռազվարոտ անելու խնդիր կա, հիմա ռազվարոտ ենք անում։ Այսօր մեքենաներից մի քանիսը վնասվել են, ջարդվել են։ Օգնում ենք իրար, որ հասնենք դեպի ճամբար։ Դժվար է, շատ դժվար է ճանապարհը։ Դե պարզա այս գալացողներից բոլորն է պատրաստ են, որ իրանց մեքենաների հետ կապված մի բան, մի խնդիր պետքա լինի։ Կարևորը անփորձանք հասնենք դեպի։ Հայկո ինչով օգնում։ Ոքի կարդանն է կդրե, կարոպքին խպեց կոժուխը ջարդեց։ Հայ Հայկ ջան, ինչ կասես։ Շատ դժվար ճանապարհն էր, հարսափելի, բարակուղ մութ, ոչ մի բան չենք տենում, բայց դուրսերը շենքից շարժվում ենք առաջ, դեպի լագեր։ Հասանք ճամբար, մեզ սենց նատ լավ տեղ են տրամադրել, շատ լավ մարդիկ էին, պատահական են գտել,
երկու հատ սենց տնակ ունենք Կիսակառույց, բայց հնարավորություն կա բուխարի բան վառելու, այնպես տականալու, բայց խիզախներ ունենք, որ ծորտը իրանց համար ոչ մի բան է, սենց պալատնիկը հանել փրել են դրսում։ Մրսկանները մի քիչ գնացել են տնակները դեպի։ Շատ լավ դրայվ ենք ունեցել այսօր, ճիշտ է, մեքենան հետ կամ վնասվել են։ Հայկի Սուզուն է ջարդվել Մարկարյան, ինձ էր ուզում օգներ, բայց իր ավտոն ջարդվեց, իմ սրտին է չի նստում, ես էլ եմ նեղվում մի քիչ, բայց իր համար այդ պրոբլեմ չի, կտանիքը սարքի, ուղղակի խնդիր է նա, որ պետք է հասնենք դեպի ճանապարհ, նորմալ տրաս, որ ընդեղից էվակուատորով արդեն տարվի դեպի սերվիս, այդքանը ջարդված ավտոյից, եկեք ներսը ցույց տանք ինչա կատարվում, տղեկը սեղան են փռում, միսն են շարում, որ նստենք արդեն ածուտելու, եկեք։ Ժողովուրդ, ո՞նց եք։ Այժմ խոսացրել ենք ես եք ուտել։ Հոսում եմ իմա։ Սաղ պատմել ես։ Սաղ պատմել եմ, լրի։ Ասեմ ձեզ, ինչ ասի ինքն ասելու ճիշտով։ Հեա։ Շանց հետո գործ կունենաք միայն իրա հետ։ Գնացին։ Մարա ջան, նկարի։ Նա ինձ սեղանը։ Ստեղ կերակն ենք բարել։ Այդ խիզախներից բալկոնում էլ ունենք, որ առավոտ ուզում են արթնանան ու մետ սիրուն տեսարան տենան, մարախուղա ճիշտ է, բան չի երևում, բայց բաց է, բայց սիրուն տեսարանը գալու առավոտը։ Երևի ես քանա գնանք հաց ուտենք, սոված ենք բոլորս, համարը բան չենք երև, առավոտյան կհանդիպենք, գնացինք։ Հալի յուղնա, որ լսում ենք մենք փոխանցման տուփի մեջ։ Ճոնկարած գոշակ ես ինչ անում Հայկը։ Լսում եմ կարոտի մեջ։ Հայկը նա կվադրոցիկլով, այդ մա։ Thank you.
ունեցինք լավ փորձարկումների վայրը, պատահական գյուղի ժողովրդից մեզ միացավ 66-ը, տղերքը սենց մի քիչ դուխ տվեցին, հիմա ցեպերն ա գցում ակերի վրա, ուզում ա այդ նույն փորձություններով ինքը անցնի, հիմա սպասում ենք, շոր հետաքրքիր բան ա սպասվում, այստեղ նայեք, իմ բոյը մոտավորապես 1.75 ա, ճիշտ ա կամերա շատ չի փոխանցում, մոտավոր պատկերացրեք այս բարձությունը, հիմա տենանք ինչ կլինի, 66-ին սպասենք. Հոպ! Անցած տարի սեպտեմբերի 27-ին այստեղ էինք ու հայտարարությունը միացին, որ արդեն վարշապետը հայտարարում է, որ պատերազմը սկսվի, ահա որ օրը։ Առավոտ ժամը 6-ին զանգեցին, ասեցին, այն որ չես հավատում։ Մեկ էլ դե արդեն ստեղ էին, որ կոնկրետ ասեցին։ Ահա որ էմոցիաներ, չգիտեմ այն որ չես կարա բարերով ասես։ Դե արդեն զգում ես, որ լուրջ է, որ կատակ չի։ Հերախոսով զանգում ասում են, դիտես են որ հա, հեսա մի դետ հեսա մի բան էրելա, հեսա չգիտեմ, զանգելու են ասեմ պրծավ այդքան էրի, շահորնակվեց էլ, մինչև հասել ենք տեղ, չգիտեմ, ոչ մեկ իրա կադրը չի ստարալում բացի Սևադա, հանգիս պշեք ապել, կարմար չխպենք ճարդենք, աչ ու ձախը նայել, դեմ դիր չկա, մինչև ենրի այլ է։ Ուր ենք ասել? Հիմա լաստիվերի վերևի գայլեկտ ենք ստեղ, ես գետահովիտի գայլեկտ ենք ստեղ, սանից ներկեն հան միջապես լաստիվեր կոնիքները, որ գերանների վրա։ Մոտիկ ենք, բայց անդեղ է ցիվիլիզացիա չկա, պետք է վասնենք քաղաք, որպեսզի սպառկան։
ինչ էր եղել, այդ մի երկու բառով կասես, էս հենա ոտերի տակ։ Այդ ինչա ու ինչա։ Ծագեն Այսօրվա մեր արշավը ավարտում ենք սենց Մոյկայում։ Ես իմ մեքենան արդեն լվացել եմ, մատնայինստեր ինչ եմ կարել։ Բեգեն ալևանում մենք հասել ենք, մի մասը գնացել է շարժվելա դեպի Երևան, մի մասը դեռ սարում է, որովհետև այնտեղ Հովոյի Մերսեդեսը խնդիր ունեցավ, բան ջարդեց, հետ բերեցին, սվարկա արեցին տարան, հիմա սարքում են, որ հետ կան։ Մենք սպասում ենք իրանց, քանի որ ստեղ մեկը մեկին չի մոռանում, ճիշտ է, շատ հոգնած ենք, սոված ենք, բայց սպասում ենք իրանց։ Ուզում եմ ձեզ հիշացնել, որ մենք մարսից հասել ենք դեպի Իջևան, Լոռիից, մոտավորապես անցել ենք 70-ից 80 կիլոմետր, քանի որ դուք տեսել եք արդեն կադրերը, ասեմ, որ դժվար է շատ ճանապարհը, բայց ցեխը սպասելի էր, բայց մարախուղը խանգարեց մեզ, բայց մենք չմնացինք ճանապարհին, մեր համար ավելի հեշտ եղավ այն առումով, որ մենք շատ ուժեղ թիմ ենք ու իրար մենակ չենք թողում, մեկս մեկին օգնելով հասել ենք տեղ։ Ճիշտ է, նշել եմ, որ մեքենաներից վնասվում են, բոլորն են դրան պատրաստ, որ իրանց մեքենան կարա մնա տեղ, միջև սարքենք ու ընդգրին նորից ճանապարհ։ Այսօր այսքանը, կհանդիպենք մյուս արշավում։Armenian Expedition.